Օտարերկրյա մամուլի հոլիվուդյան ասոցիացիան իր մրցանակներն է հանձնել 69-րդ անգամ։ Միջոցառումը տեղի ունեցել Լոս Անջելեսում։ Ոսկե գլոբուսը սովորաբար համարում են Օսկար մրցանակաբաշխության գլխավոր փորձը, չնայած որ այս մրցանակին արժանացած յուրաքանչյուր 3-րդ դերասանը կամ ռեժիսորը մնում է առանց Օսկարի։ Ոսկե գլոբուս մրցանակներն Օսկարից տարբերելու համար դեռևս 1944-ին կատարվել է ժանրերի բաժանում, ըստ որի մրցանակը շնորհվում էր երկու տեսակի ֆիլմերի՝ դրամատիկ ժանրի ու մյուզիկլների համար։ Հանդիսավոր միջոցառմանը հետևում են աշխարհով 1։ Այս տարվա դրամա անվանակարգում լավագույն ֆիլմը ճանաչվել Ալեքսանդր Փեյնի հետնորդները ֆիլմը։ And the Golden Globe goes to The Descendants. Որը մրցում էր Ստիվեն Սպիլբերգի, Մարտին Սկորսեզեի ու Ջորջ Քլունիի ռեժիսորական աշխատանքների հետ։ Նույն անվանակարգում, սակայն մյուզիկալ ժանրում լավագույնն է ճանաչվել Միշել Հազանավիչուսի արտիստը։ Մարտին Սկորսեզեի Հյուգո ֆիլմը հաղթել է լավագույն ռեժիսուրա անվանակարգում։ Ջորջ Քլունին ճանաչվել է լավագույն դերասան Ալեքսանդր Փեյնի հետնորդներում կատարած գլխավոր դերի համար։ Լավագույն դերասանուհի անվանակարգում Ոսկե գլոբուսը հանձնվել է Մերիլ Սթրիփին, երկաթե կինոֆիլմում Մարգարետ Թետչերի կերպարը լավագույնը մարմնավորելու համար։ Սա լեգենդար դերասանուհու կարիերայում 8-րդ արձանիկն է։ Ստիվեն Սպիլբերգը ստիպված է եղել բավարարվել լավագույն անիմացիոն կինոնկար անվանակարգում ստացած Ոսկե գլոբուսով։ Հատուկ մրցանակ է հանձնվել դերասան Մորգան Ֆրիմենին։